Բարև ձեզ բոլորին, ձեր հետ է Գրիգորին և ես այսօր եկել եմ Ավետիք Իսահակյանի տուն թանգարան։ Ցույց տամ իր սենյակը ոնց էր եղել։ Այդտեղ իր իրերն են, շորերը, սենց գրքեր։ Դե լամպ են, ստեղ քնում էր, ստեղ էլ էր ոնց որ քնում, չհասկացա, երկու հատ կրավատ է։ Ստեղ արդեն ոնց հասկանում եմ իրա սենց նստատեղն է, էլի զալն է։ Զալն է, ստեղ իրա, այնտեղ էլի գրքեր են, սենց սիրուն բաներ, ինքը այնտեղ իրա իրերն է թողել գնացել, այսպես։ Մի վայրկյան ես մի տեղ է ցույց տամ, այստեղ, այստեղ իրա հյուրանոցն է, այստեղ իրա բանն է, հեռուստացույցն է, այստեղ չգիտեմ ինչն է, այստեղ բան է, և մենք գնում ենք արդեն երկրորդ հարկ։ Երկրորդ հարկը սենց է, բարձրանանք, բարձրանում ենք երկրորդ հարկ, դրանք երկրորդ հարկում ինչ կլինի։ Երկրորդ հարկում այսպիսի գեղեցկություն է։ Այս տեսարան։ Այսպիսի բաներ են այստեղ։ Հա, Եղիշե Չարենցն ու Ավետիք Իսահակյանը իրար հետ։ Կարծիքով տեսաք արդեն։ Եվ երրորդ մաս, մենք արդեն իջնում ենք աստիճաններով, որ գնանք ցույց տանք։ Օ, ստեղ, հա, հասկացա։ Այստեղ այգին է, պարտեզ։ Այնտեղ երեխաներ են, այստեղ, չգիտեմ, տատիկներ են նստած բան են խոսում, գեղեցիկ հրաշալի ծաղիկներ, շատ են ծաղիկների դուրս եկավ, են ռոզվի դեղին։ Այսպիսի գեղեցիկ տեսարան է այսօր մեր մոտ։ Եվ հիմնականով այսօրվա վիդեոն կավարտվի։ Մենք սրանից առաջ գնացել էինք Արամ Խաչատրյանի տուն թանգարանը, բայց ես չհասա։